Անդրանիկ Մարքարյան քաղաքական դպրոցի մեկնարկից 1.5 տարի անց հանրապետության նախագահն ու դասավանդողները քննարկում են դպրոցի արդյունավետությունը։ Մենք 1.5 տարի առաջ հայտարարեցինք քաղաքական դպրոցին նելու մեր ցանկության մասին, եւ այս հայտարարությունը լայն արձագանք գտավ ինչպես երիտասարդների, այնպես էլ մասնագետների շրջանում։ Հաշվի առնելով քաղաքական դպրոցի դիմորդների քանակը, քաղաքագետ Ալեքսանդր Մարկարովն առաջարկում է դպրոցը ընդլայնել նաև Հայաստանի մարզերում։ Այս տարի արդեն բացվել է դպրոցի երկրորդ հոսքը։ Եթե ոչ բոլոր մարզերում, ամեն դեպս խոշոր քաղաքներում, որտեղ դիստանս լեռնի միջոցով կարելի է ներկայացնել երեխեքին այն գիտելիքներն ու երիտասարդներին այն գիտելիքները, որը մենք փորձում ենք հավર્ծել իրենց Երևանում։ Դասախոսները առաջարկեցին նաև Անդրանիկ Մարկարյան դպրոցում հիմնական հոսքին զուգահեռ կազմակերպել աշխատաժողովներ։ Քաղաքական դպրոցի դասախոսները անկաշկանդ մտնոլորտում արդյական եւ կարևոր հարցերի շուրջ քննարկումները օգտակար են համարում։ Զորափարյան, ժամը լրատվական։